շատ ուրախ եմ ամեն ինչ կանեմ, որ օգնեմ թիմին եւ զարգանամ որպես ֆուտբոլիստ։ Շատ լավ ընտնեցին, ես շատ խաղացողներին ճանաչում եմ, ճիշտ ասած, զբորնից, 21-երից եւ շատ ուրախ կլինեմ նորից խաղամ իմ ընկերների հետ։ Դե ճիշտ ասած, մի քանի պարապմունք արեցին, բայց ուզում եմ ասեմ, որ թիմը իմ կարծիքով շատ լավ, շատ մեծ պոտենցիալ ունի եւ մենք կարանք եւ պետք է անցնենք առաջի փուլը, այնտեղ էլ արդեն կնայենք ոնց կլինի, ինչ կլինի, բայց կարևորը հիմա կենտրոնանանք պատգամավորքի վրա եւ պատրաստենք առաջի խաղին։ Արդյոմ տեղափոխվեցիր մրցաշարային աղյուսակում ավելի բարձր տեղ զբաղեցնող թիմ, ինչպես ես կարծում, դա կօգնի քեզ վերադառնալ Հայաստանի ԱՎԿԿ։ Դե սա գիտեմ, որ ես միշտ ցանկանալ եմ խաղամ զբորնի եւ շատ կաշխատեմ, ամեն ինչ կանեմ, որ առաջինը Փյունիկին օգնեմ եւ երկրորդն է իհարկե շատ ուրախ կլինեմ, եթե ԱՎԿԿ-ից ստանամ պրիլաշենի։